Ինչպես են պարգևատրվում վավերացնողները իրենց կատարած աշխատանքի համար։ Վավերացնողները վարձատրվում են սովորաբար կրիպտոարժույթով, բլոկչեյն ցանցի անխափան աշխատանքը ապահովելու և բոլոր գործարքները ստուգելու և հաստատելու համար։ Վավերացնողի պարգևատրման վրա ազդող գործոններ։ Վավերացնողների պարգևատրման չափի վրա կարող են ազդել տարբեր գործոններ։ Օրինակ, բլոկչեյնի մեծությունը, կամ վավերացնողների միջև մրցակցությունը, կամ կոնսենսուսի մեխանիզմի փոփոխությունները եւ այլն։ Տարբեր բլոկչեյններում վավերացնողների պարգևատրման մեխանիզմների համատեքստ։ Վավերացնողների պարգևատրման մեխանիզմները կարող են շատ տարբեր լինել, կախված թե որ բլոկչեյն ցանցում են իրենք աշխատում։ Օրինակ, Ethereum ցանցում աշխատում է proof of stake մեխանիզմը կոնսենսուսի, կամ Bitcoin-ի ցանցում աշխատում է proof of work կոնսենսուսի մեխանիզմը եւ այլն։